Բարեձեզ, մենք շարունակում ենք աշխատել Scratch միջավայրում եւ այսօր պատրաստելու ենք այսպիսի պլատֆորմեր ժանրի խաղ։ Եկեք նախ ստեղծենք նոր նախագիծ։ Այստեղ մեզ անհրաժեշտ չէ կատվի կերպարը, եկեք այն ջնջենք եւ սպրայթների ցանկից ընտրենք մեկ այլ կերպար։ Ցանկալի է լինի այնպիսի կերպար, որ կունենա ոտքեր եւ կշարժի, օրինակ Pico անունով կերպարը։ Այստեղ նրա կոստյումների ցանկից իրականում մեզ անհրաժեշտ չէ բոլորը, բավարար է ընդամենը երկուսը, որպեսզի շարժվեն նրա ոտքերը միայն։ Եվ եկեք ավելացնենք նաև մեկ սպրայթ ևս, որը որ կլինի հենց մեր պլատֆորմը, որի վրայով պետք է թռնի Pico։ Եկեք նախ մի փոքր ձևափոխենք այն, մաքրենք եւ հեռացնենք ավելորդ մասերը, ինչպես նաև մի փոքր կտրենք մեր այս պլատֆորմին ներքևի հատվածից։ Դրա համար փոխենք convert to bitmap եւ այստեղ մկնիկի օգնությամբ ուղղակի ջնջենք որոշ հատվածը։ Այն տեղադրենք արդեն էկրանի հատվածում, օրինակ կարող ենք տեղադրել այստեղ ներքևում եւ փոխենք կոստյումի անվանումը։ Եկեք կրկնօրինակենք այս սպրայթը եւ ստեղծենք եւս մեկ պլատֆորմ, որը կլինի ավելի երկար։ Դրա համար ընդամենը կոստյումի ներսում կրկնօրինակում ենք այս պատկերը եւ տեղադրում ենք նրա կողքին։ Ու այսպես ստանում ենք եւս մեկ պլատֆորմ։ Հիմա եկեք անցնենք արդեն Pico-ի կոդավորմանը, բայց նախ եւ առաջ մեզ անհրաժեշտ է մի քանի փոփոխական։ Թռիչք կատարելու համար թռիչքի բարձրություն, նաեւ նրա x եւ y արագությունները կառավարելու համար համապատասխան փոփոխականներ x speed եւ y speed։ Հիմա եկեք անցնենք կոդավորմանը արդեն։ Եվ դրոշակը սեղմենք, նախ նրա y արագությունը պետք է լինի 0, այսինքն նա ոչ միտեղ չի թռնելու։ Փոխում ենք նաև նրա կոստյումը, տեղադրում ենք անշարժ կոստյումը եւ բնականաբար go to xy բլոկը, որպեսզի նա խաղը սկսի այս կետից։ Որից հետո տեղադրում ենք forever բլոկը եւ նախ եւ առաջ մենք կծրագրավորենք նրա y ուղղությամբ շարժումը, այսինքն նրա թռիչքը։ Տեղադրենք այստեղ change y բլոկը եւ նրա ներսում նշենք y speed փոփոխականը։ Քանի որ այն սկզբից 0 է, այսինքն մեր խաղացողի արժեքը չի փոխվի, բայց խաղի ընթացքում մենք կփոխենք այս y speed փոփոխականի արժեքը։ Հետո տեղադրում ենք if then else բլոկը, որի ներսում մենք պետք է ստուգենք արդյոք Pico-ն գտնվում է պլատֆորմի վրա, թե ոչ։ Դա համար or բլոկի օգնությամբ ստուգենք արդյոք նա դիպչում է սպրայթ 1-ին կամ սպրայթ 2-ին։ Եթե այո, ապա պետք է եւս մեկ if then else բլոկ տեղադրենք, որտեղ կստուգենք, եթե մեր y փոփոխականի արժեքը մեծ չէ 0-ից, այսինքն փոքր է կամ հավասար է 0-ի, այդ դեպքում նաեւ պետք է այստեղ ավելացնենք end բլոկը եւ ստուգենք, եթե այդ ընթացքում մենք նաեւ սեղմել ենք space կոճակը, ապա մեր Pico-ն պետք է կատարի թռիչք։ Բայց նախ եւ առաջ եկեք մեր այս jump height փոփոխականին տանք թռիչքի չափը, նշենք օրինակ 15, որից հետո այստեղ նշենք, որ y speed փոփոխականի արժեքին վերագրի մեր jump height փոփոխականը, որպեսզի մեր Pico-ն կատարի թռիչք։ Հակառակ դեպքում, եթե այս պայմաններից որևէ մեկը չի բավարարում, այդ դեպքում y speed փոփոխականը դարձնենք 0։ Իսկ եթե նա չի գտնվում մեր պլատֆորմի վրա, այս else-ի մեջ նշում ենք, որ y speed-ի արժեքը նա անդադար փոխի -2-ով։ Քանի որ մենք այստեղ ունենալու ենք նաև այլ կոդեր, օրինակ աճ ու ձախ շարժման կոդերը, եկեք այս jump-ի համար ստեղծենք առանձին բլոկ եւ այն բլոկի ներսում գրենք։ Օրինակ ստեղծենք նոր բլոկ, անունը գրենք jump եւ այսքան կոդը տեղափոխենք այդ բլոկի ներքևում, իսկ forever-ի մեջ տեղադրենք ուղղակի jump։ Հիմա ստեղծենք եւս մեկ բլոկ, որը կանվանենք left right, այստեղ կգրենք արդեն աճ ու ձախ շարժման կոդավորումը։ Այստեղ կոդավորումը հիմնականում նույնն է, պետք է նախ եւ առաջ տեղադրենք change x բլոկը, որը կփոխվի x speed արժեքով եւ ստուգի արդյոք խաղացողը գտնվում է պլատֆորմի վրա, թե ոչ։ Եթե այո, x speed-ը գրում ենք 0 արժեքը, որից հետո արդեն տեղադրում ենք if then else բլոկը։ Չենք տեղադրում if-ի ներսում, քանի որ կապ չունի նա պլատֆորմի վրա է թե ոչ, միևնույնն է մեր Pico-ն կկարողանա շարժվել աճ ու ձախ, իսկ եթե ուզում եք միայն պլատֆորմի վրա գտնվելով նա կարողանա շարժվի աճ ու ձախ, ապա այս if then else բլոկը կտեղադրեք if-ի մեջ։ Եվ այստեղ if then else-ի ներսում նշում ենք, եթե օրինակ սեղմում ենք աճ սլաքը, ապա նրա ուղղությունը փոխի 90։ Այստեղ, եթե նկատեցիք, մենք կոստյումների մեջ չավելացրեցինք ձախ եւ աճ կոստյումներ, մենք դա կանենք կոդի օգնությամբ, որպեսզի ձախ սեղմելիս նա թեքվի ձախ, աճ սեղմելիս աճ։ Դրա համար եւ դրոշակը սեղմենք, այստեղ ավելացնում ենք մի բլոկ, որը կոչվում է set rotation style, այսինքն պատտման ձևը ինչպես լինի, ու այստեղ թողնում ենք left to right տարբերակը։ Հիմա շարունակենք կոդավորումը, if-ի մեջ ավելացնենք նաև, որ x հորիզոնական արագությունը նա փոխի 15,
Այսինքն 15-ով գնա աջ եւ ձախ, դուք կարող եք գրել ձեր ուզած արժեքը, իսկ երբ որ սեղմում ենք արդեն ձախ սլաքը, այդ ժամանակ փոխի ուղղությունը -90, իսկ x speed-ը այստեղ արդեն գրենք -15։ Եվ այստեղ վերջում մենք պետք է նաև վերագրենք մեր x speed փոփոխականին որևէ արժեք, որպեսզի այն ընթացքում 0 չլինի։ Այստեղ կվերագրենք հենց x speed արժեքը բազմապատկած որևէ արժեքով, օրինակ 0.6-ով, դա կօգնի ավելի սահուն դարձնել մեր պիկոյի շարժումը։ Որից հետո արդեն forever բլոկի ներսում տեղադրենք մեր ստեղծած left right բլոկը եւ եկեք փորձարկենք։ Ինչպես տեսնում եք, պիկոն շատ արագ շարժվում է, ինչպես նաև կարողանում ենք շատ հեշտ թռիչքները կատարել ու ցատկել արդեն պլատֆորմաների վրայով։ Հիմա անցնենք առաջ, արդեն անցնենք կոստյումների կոդավորմանը։ Քանի որ մեր պիկոն պետք է շարժմանը զուգահեռ նաև շարժի իր ոտքերը, դրա համար այստեղ կանենք հետևյալը, ընդամենը իր տեներս բլոկի ներսում, right եւ left բլոկերի հատվածում տեղադրում ենք next costume բլոկը, որպեսզի նա շարժմանը զուգահեռ նաև շարժի իր ոտքերը կոստյումները փոխելով։ Հիմա փորձարկում ենք, տեսնում ենք, որ նա շարժում է իր ոտքերը նաև։ Ահա, անցնենք առաջ։ Հիմա վերադառնանք մեր պլատֆորմաներին։ Մեր պիկոն կարողանալու է նաև փոխել աշխարհները, այսինքն սա մի մակարդակ է, բայց մենք կկարողանանք անցնել նաև մեկ այլ մակարդակ։ Դրա համար եկեք պլատֆորմաներից յուրաքանչյուրում ավելացնենք մեկական կոստյում, որտեղ կփոխենք պլատֆորմաների ձևը եւ քանակը ու կունենանք պլատֆորմաներ արդեն ուրիշ դիրքերով։ Նաև կարող ենք եւս մեկ պլատֆորմա ստեղծել Sprite 3 անունով, որպեսզի երկրորդ մակարդակում արդեն ունենանք 3 պլատֆորմ։ Եվ ստեղծելուց հետո անցնենք կոդավորմանը, նշենք, որ դրոշակը սեղմելիս բոլորը պետք է ի սկզբանե ունենան առաջի կոստյումը եւ ունենան իրենց սկզբնական կոորդինատները։ Եվ այս բլոկերը տեղադրում ենք նաև Sprite 2-ի ներսում։ Իսկ Sprite 3-ը, քանի որ առաջին մակարդակում չպետք է երևա, այստեղ նշում ենք, որ դրոշակը սեղմելիս այն անհետանա։ Հիմա անցնենք պիկոյի կոդավորման մեջ եւ նշենք, թե ինչպես պետք է փոխվեն մակարդակները։ Երբ պիկոն երկրորդ պլատֆորմայի վերջում է արդեն եւ դուք սեղմում եք աջ գնալու սլաքը, այսինքն նրա կոորդինատը արդեն անցնում է այդ պատի կոորդինատից, ապա պետք է փոխվի երկրորդ մակարդակը։ Դրա համար forever-ի մեջ տեղադրենք if բլոկը եւ նշենք, որ եթե պիկոյի x կոորդինատը մեծ է 210 արժեքից, ապա թող ուղարկի հաղորդագրություն level 2։ Եվ այստեղ արդեն պլատֆորմաների ներսում նշում ենք, որ ինչ լինի, երբ որ նրանք ստանան հաղորդագրությունը։ Բնականաբար նրանց կոստյումները պետք է փոխվի, ինչպես նաև նրանց դիրքերը։ Դրանց տեղադրեք ձեր ուզած դիրքերով, թե ինչպես պետք է նրանք դասավորված լինեն երկրորդ մակարդակում, եւ արդեն դրանից հետո տեղադրեք go to xy բլոկերը յուրաքանչյուր պլատֆորմայի ներսում։ Իհարկե չենք մոռանում նաև Sprite 3-ի մեջ նշել, երբ որ նա ստանա level 2 հաղորդագրությունը, թող հայտնվի, քանի որ սկզբում նա չի երևալու։ Բայց այստեղ նշենք նաև մեկ բան, որ երբ որ նա անցնում է երկրորդ մակարդակ, նրա x կոորդինատը չպետք է փոխվի։ Նա պետք է մնա նույն x կոորդինատում, դրա համար այստեղ տեղադրենք set x բլոկը։ Հիմա անցնենք արդեն առաջ եւ ավելացնենք նաև այն հատվածը, թե ինչպես անենք, որպեսզի պիկոն կարողանա նաև ետ վերադառնալ առաջին մակարդակ։ Դրա համար այստեղ կրկին տեղադրում ենք if բլոկը եւ ստուգում, եթե x position-ը փոքր է արդեն -210-ից, ապա կրկին set x բլոկը պետք է լինի եւ հաղորդագրություն ուղարկելը, միայն այստեղ x-ի կոորդինատը կնշենք 209, իսկ հաղորդագրությունը կփոխենք level 1, այսինքն մակարդակ առաջին։ Հիմա անցնենք եւ յուրաքանչյուր պլատֆորմում ավելացնենք, թե ինչ պետք է տեղի ունենա, եթե նրանք ստանում են level 1 հաղորդագրությունը։ Sprite 1 եւ Sprite 2-ի դեպքում պետք է լինի նույն բանը, ինչ որ դրոշակը սեղմելիս է, իսկ Sprite 3-ի դեպքում կրկին, երբ որ ստանում է level 1 հաղորդագրությունը, նա չպետք է երևա։ Հիմա անցնենք առաջ եւ եկեք ավելացնենք ետնանկար, որպեսզի մեր խաղը ավելի գեղեցիկ լինի։ Այստեղ ներբեռնենք մեր ետնանկարը։ Նրա կոստյումների հատվածում կրկնօրինակենք այս ետնանկարը եւ փոխենք նրա դիրքը, արդեն տեղափոխենք, որպեսզի ետնանկարի շարունակությունը նույնպես երևա եւ մակարդակները փոխվելիս ետնանկարը փոխվի։ Անցնենք արդեն կոդավորման հատվածը եւ նշենք, որ երբ դրոշակը սեղմում ենք, այդ ժամանակ պետք է լինի առաջին ետնանկարը, երբ որ ստանում է level 1 հաղորդագրությունը, կրկին պետք է լինի առաջին ետնանկարը, իսկ երբ որ ստանում է արդեն level 2 հաղորդագրությունը, պետք է փոխի իր ետնանկարը եւ դարձնի երկրորդ ետնանկարը։ Հիմա եկեք այսքան հատվածը փորձարկենք։ Տեսնում ենք, որ շատ սահուն կերպով պիկոն կարողանում է անցնել երկրորդ մակարդակ եւ ետ վերադառնալ։
Բայց այստեղ նկատեցինք, որ պիկոն առաջին մակարդակում կարողացավ նաև անցնել եւ վերջից նորից վերադառնալ։ Եկեք այդ խնդիրը վերացնելու համար այստեղ կոդում ավելացնենք, որ ոչ միայն պետք է նրա կոորդինատը փոքր լինի -210-ից, ապա նաև այդ ժամանակ պետք է sprite 1-ի կոստյումի համարը լինի երկրորդ կոստյումը։ Այսինքն միայն երկրորդ մակարդակից նա կարող է գալ առաջին մակարդակ, բայց չի կարող էկրանի մի ծայրից հայտնվել մյուս ծայրում։ Եվ սրանից հետո արդեն նաև նշենք, որ երբ դրոշակը ստեղծվում է, նրա ուղղությունը պետք է լինի 90 ուղղությունը, այսինքն դեպի աչնանայի։ Արդեն կարող ենք մեր խաղը ավելի հետաքրքրացնելու համար ավելացնենք մետաղադրամներ, որոնք նա պետք է հավաքի։ Եվ այստեղ մեր մետաղադրամը ունի 4 կոստյում, դա անիմացիայի համար է։ Հիմա անցնենք կոդավորման մեջ եւ նշենք, որ երբ դրոշակը ստեղծում ենք, նա անդադար փոխի իր կոստյումը եւ սպասի 0.2 վայրկյան։ Հիմա տեսնում ենք, որ մեր մետաղադրամը պտտվում է, բայց եկեք մետաղադրամի համար ստեղծենք եւս մեկ բլոկ, անվանենք այն animation, որպեսզի մեր անիմացիայի կոդը լինի առանձին, քանի որ այն դեռ մի քանի տեղ կրկնվելու է։ Իսկ forever-ի մեջ ընդհանրապես նշեք, որպեսզի մեր այս մետաղադրամից նա ստեղծի մի քանի կրկնօրինակներ։ Բայց այս դեպքում մենք ունենանք շատ մետաղադրամներ, իսկ մեզ օրինակ անհրաժեշտ ընդամենը 3-ը, դրա համար եկեք ջնջենք forever բլոկը, տեղադրենք repeat բլոկը եւ քանակը նշենք 3։ Տեղադրենք մեր մետաղադրամը կոնկրետ որևէ կետում եւ նաեւ այստեղ ավելացնենք go to xy բլոկը, որպեսզի մետաղադրամները սկսեն կլոններ ստեղծել հենց այս կետից։ Եվ հիմա նշենք, թե ինչ պետք է տեղի ունենա, եթե մետաղադրամը սկսում է իր աշխատանքը որպես կլոն։ Նախ պետք է նա հայտնվի, show բլոկն ենք տեղադրում, իսկ դրոշակի ներքևում hide բլոկը, որից հետո մինչ պիկոին կպնելը նա պետք է անդադար պտտվի։ Դրա համար այստեղ դնում ենք repeat until touching pico, իսկ նրա ներսում animation բլոկը։ Հիմա ստեղծենք փոփոխական, որի օգնությամբ կհաշվենք, թե քանի մետաղադրամ է հավաքել մեր պիկո կերպարը։ Ստեղծենք փոփոխական, այն անվանենք coins, որից հետո այստեղ ավելացնենք նաև, որ մեր մետաղադրամի x կոորդինատը պետք է փոխվի կլոնները ստեղծելիս։ Դրա համար տեղադրենք set x բլոկը, դրա ներսում տեղադրենք այս պահին մեր մետաղադրամի x position-ը, x կոորդինատը, որից հետո եկեք ստեղծենք մի փոփոխական, որը կանվանենք coin x եւ նրա օգնությամբ անընդհատ կփոխենք մեր կլոնի x կոորդինատը։ Իսկ դրա մեջ արժեքը այստեղ կնշենք դրոշակի ներքևում, նախ մետաղադրամները զրոյացնենք եւ coin x փոփոխականի ներսում կգրենք օրինակ 0, իսկ արդեն երբ որ նա կսկսի իր աշխատանքը որպես կլոն, անընդհատ կավելացնենք coin x փոփոխականի արժեքը օրինակ 30-ով։ Եվ այս դեպքում ամեն մետաղադրամ կունենա տարբեր x կոորդինատներ։ Եվ վերջում, երբ որ նա կպնի պիկոին, այդ ժամանակ փոխի coins փոփոխականի արժեքը 1-ով եւ ջնջի այդ կլոնը։ Հիմա տեսնում ենք, որ 3 մետաղադրամ իրար կողք ստեղծվեցին, եւ պիկոն, երբ որ կպնում է դրանք անհետանում են։ Մետաղադրամը վերցնելու պահը ավելի հետաքրքիր անելու համար մենք կարող ենք նաև ավելացնել ձայն, թե ինչպես է նա մետաղադրամը վերցնում։ Դրա համար անցնենք ձայների հատվածը։ Այստեղ էֆեկտների ցանկում կա sound անունով ձայն, այն ավելացնենք եւ կոդավորման հատվածում repeat until-ի ներքևում տեղադրենք start sound բլոկը։ Եթե հիմա փորձարկենք, ապա տեսնում ենք, որ մետաղադրամներին կպնելուց լսվում է ձայնը։ Կարող ենք նաև հետաքրքրության համար ավելացնել երաժշտություն ընդհանուր մեր խաղի մեջ, դրա համար գնանք backdrop-ի հատվածը եւ այստեղ sound բաժնից կրկին ընտրենք video game անունով ձայն, լուփերի ցանկում է այն գտնվում, կարող եք ընտրել ձեր ուզածը եւ կոդավորման մեջ նշենք, որ երբ դրոշակը սեղմում ենք, նախ ձայնը կարող ենք նշել ձայնի բարձրությունը որքան լինի, օրինակ նշենք 30% եւ կրկին տեղադրում ենք start sound բլոկը։ Հիմա եկեք ընդհանուր փորձարկենք։ Հիմա անցնենք մետաղադրամի մեջ եւ այստեղ արդեն անենք կոդավորման այն հատվածը, թե որտեղ պետք է դասավորված լինեն մետաղադրամները, երբ որ արդեն անցնենք երկրորդ մակարդակ։ Դրա համար այստեղ նշում ենք, որ երբ ստանանք level 2 հաղորդագրությունը, կարող ենք նշել կրկին 3 անգամ նա ստեղծի կլոն, repeat 3 times եւ ներսում create clone of myself բլոկը, ինչպես նաեւ այս մետաղադրամը արդեն տեղադրենք, թե որտեղ նա պետք է լինի երկրորդ մակարդակի ժամանակ եւ տեղադրենք go to xy բլոկը։ Դրանից հետո արդեն նաեւ չմոռանանք coin x փոփոխականի արժեքը զրոյացնել, որպեսզի նա կարողանա ճիշտ քանակությամբ ավելացնել մեր x կոորդինատի արժեքը։
Բայց որպեսզի երկրորդ մակարդակում մեր մետաղադրամները ավելի շատ լինեն, եկեք մենք կրկնօրինակենք այս մեր coin sprite-ը։ Այստեղ ընդհանրապես երբ դրոշակը սեղված է, հեռացնենք այս փոփոխականների սկզբնաշերքավորման բլոկերը, եւ այստեղ նաեւ մեզ անհրաժեշտ չէ 3 հատ կլոն ստեղծելը, քանի որ այն պետք է ստեղծի միայն երկրորդ մակարդակ անցնելու ժամանակ։ Եվ այստեղ փոփոխություն կատարենք երկրորդ մակարդակի ժամանակ, տեղափոխենք այս նոր մետաղադրամը մի քիչ ավելի վերև եւ փոխենք այստեղ go to xy բլոկը, որից հետո ստեղծենք նոր փոփոխական coin to x, քանի որ արդեն այլ արժեքով պետք է փոխվի երկրորդ մետաղադրամը եւ այստեղ փոխենք բոլոր coin x-երը coin to x։ Հիմա եկեք անցնենք արդեն այն հատվածին, թե ինչ պետք է լինի, եթե պիկոն օրինակ ընկնում է պլատֆորմից ցած։ Եկեք ավելացնենք նոր sprite, որը որ մեր հատակը կլինի։ Մենք չենք կարող նշել, երբ որ դիպչում է էկրանի պատերին, քանի որ այստեղ միայն ներքևում չէ պատը, այլ նաև մյուս կողմերում եւ նա այդ պատերի միջով անցնում է։ Հետևաբար մենք պետք է գետնին դնենք նոր sprite, եկեք նկարենք այսպիսի ուղղանկյուն։ Եվ կոդավորման մեջ անենք հետևյալը. դրոշակը սեղմելիս անդադար ստուգի, եթե այն կպնում է մեր պիկոին, ապա ուղարկի game over հաղորդագրությունը։ Բնականաբար այստեղ մեզ անհրաժեշտ է նաև արդեն game over անունով sprite, եկեք ստեղծենք նոր sprite, որտեղ տեքստը գրենք game over, կարող ենք փոխել նաև այստեղ ֆոնտը, օրինակ ընտրենք պիքսելային տարբերակը, եւ անցնենք game over-ի ծրագրավորմանը, երբ դրոշակը սեղմում ենք այն անհետանա, իսկ երբ որ ստանում ենք game over հաղորդագրությունը, դադարեցնի ամբողջ խաղը։ Հիմա եթե փորձարկենք, տեսնում ենք, որ աշխատում է։ Այսպես, հիմա անցնենք առաջ, բայց այստեղ մետաղադրամների դեպքում կա մի այսպիսի խնդիր, երբ որ մենք վերադառնում ենք առաջին մակարդակ եւ հետո նորից վերադառնանք երկրորդ մակարդակ, մենք նորից կունենանք մետաղադրամներ, նույնիսկ եթե դրանք վերցրել ենք։ Դրա համար մենք այստեղ when I receive level 2 կոդի մեջ պետք է ավելացնենք if, որտեղ պետք է ստուգենք, որ նախ եւ առաջ sprite 1-ի կոստյումի համար անպայման լինի 1, այսինքն մենք անպայման պետք է եկած լինենք առաջին մակարդակից եւ ստուգենք մետաղադրամների քանակը։ Այն չպետք է 4-ից ավել լինի։ Եթե 4-ը կամ դրանից ավել, նշանակում է մենք երկրորդ մակարդակից մետաղադրամներ ենք վերցրել, քանի որ առաջին մակարդակում ընդամենը 3-ն էր։ Այստեղ կստուգենք, եթե coins-ը փոքր է 4-ից, նշանակում է նա կարող է երկրորդ մակարդակում ստեղծել մետաղադրամներ։ Հակառակ դեպքում նա ոչինչ չի անի։ Բայց պետք է կատարենք եւս մեկ փոփոխություն արդեն մեր պիկոյի ներսում, քանի որ պիկոն կարողանում էր նաեւ երկրորդ մակարդակից հետո շարունակել եւ հայտնվել սկզբում։ Այստեղ առաջին if-ում ավելացնենք կրկին end-ը եւ ստուգենք նաեւ sprite 1-ի կոստյումի համարը, որ եթե նա առաջին մակարդակում է եւ նոր այդ ժամանակ նրա x կոորդինատը մեծ է 210-ից, այդ ժամանակ նոր նա կարող է անցնել երկրորդ մակարդակ։ Ահա եւ այսպես մենք պատրաստեցինք պլատֆորմերի բազային խաղ, որը որ դուք կարող եք կատարելագործել եւ ավելացնել ավելի շատ մակարդակներ, ինչպես նաեւ ավելի շատ մետաղադրամներ։ Այսքանը, շնորհակալություն։